Մեր հյուրն է Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Ժան-Ֆրանսուଆ Շարպանտիեն։ Բարև ձեզ, հարգելի դեսպան, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Եթե դեմ չեք, սկսենք մեր հարցազրույցը Լեռնային Ղարաբաղին առնչվող հարցերից։ Մենք գիտենք, որ այս օրերին Հայաստանում են ԳԱՀԿ Մինսկի համանախագահները եւ Լեռնային Ղարաբաղ են մեկնել։ Օրերս ամերիկացի համանախագահ Ռիչարդ Հոգլանդը հայտարարեց, որ առաջիկայում հնարավոր է Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների հանդիպումը։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ ապրիլյան պատերազմից հետո մենք գիտենք, որ Սանտ Պետերբուրգից եւ Վիեննայից հետո հանդիպում չի կայացել կողմերի միջև, փաստացի երկու կողմերն էլ հայտարարել են բանակցային գործընթացի դադարեցման մասին, ինչ փուլում է այսօր ձեզ այս խնդիրը եւ ինչ ակնկալիքներ կարող ենք ունենալ առաջիկայում հնարավոր հանդիպումից։ Alors la première chose que je souhaiterais Առաջին բանը, որ ես կցանկանայի ասել, դա հետևյալն է։ la France comme les autres pays Ֆրանսիան, որպես Մինսկի խմբի համանախագահ երկիր, ջանք չեն խնայում, որպեսզի դինամիկան ավելի թարմանա, ինչ է մեզ հետաքրքրում, հետաքրքրված ենք նրանով, որ կարողանանք հնարավորինս առավելագույնը մեզ այնպես անել, որպեսզի երկու կողմերի միջև լինի ուղղակի ուրեմն շփումներ, որտեվ խնդիրը վերաբերում է երկու հիմնական կողմերին եւ աշխատանքը, ինչպես դուք ասում եք, դուք էլ նշեցիք, համանախագահները ուրեմն տարածաշրջանում են երկուշաբթի օրը հանդիպեցին ուրեմն Հայաստանի Հանրապետության նախագահին, այդ թվում նաեւ արտգործնախարարին 3 եւ այսօր նրանք արդեն Ստեփանակերտում են։ Donc l'idée գաղափարը faire le maximum d'efforts ուրեմն առավելագույնս ջանքեր գործադրել, որպեսզի նորից մեկնարկ ստանա ուղղակի երկխոսությունը, վերսկսվի ուղղակի երկխոսությունը։ Իսկ Ֆրանսիան միշտ ասել է, իսկ հանրապետության նախագահն էլ Ֆրանսիայի մարտի 8-ին Հայաստանի Հանրապետության նախագահի այցի առիթով վերահաստատեց իր կարծիքը, որ եթե պահը հասնի, այդ հասունանա, Ֆրանսիան պատրաստական է նորից եւս մեկ անգամ հյուրընկալել ուրեմն նմանատիպ հանդիպում։ Եվ մի կետ, որի վրա ես կցանկանայի անպայման շեշտադրում կատարել, դա անհրաժեշտությունն է վստահության մեխանիզմների ուրեմն ներդրումը, որովհետև հնարավոր չէ ենթադրել բանակցային գործընթաց առողջ եւ արդյունավետ առանց որոշակի ուրեմն վստահության մեխանիզմների ներդրման։ Իդեպ այս հարցի առնչությամբ պայմանավորվածություն է թե Վիեննայում եւ թե Սանկտ Պետերբուրգում ձեռք բերվել է եւ հաստատվել է այս դրույթը։ Պարոն դեսպան, բայց եւ այնպես մենք գիտենք, որ տարեսկզբից սահմանում լարվածությունը չի թուլանում եւ երեք եւս իմացանք հերթական զոհի մասին, հակառակորդի կրակից, որ կորցրեցինք։ Սովորաբար այդ նման դեպքերում հնչում են ուղերձներ ԵԱՀԿ Մինսկի համանախագահների կողմից, միջազգային հանրության կողմից, լինում են տարածաշրջանային այցեր, այդուհանդերձ դա կարծես թե չի թուլացնում այն լարվածությունը, որ կա սահմանին, որն է ըստ ձեզ պատճառը, գուցե ուղերձներն այնքան էլ հասցեական չեն։ La raison, c'est que tout simplement, nous l'avons, constatons tous, որտեղ մենք բոլորս փաստում ենք, բոլորս, բայց եւ ավաղ կանոնավոր, որ ստատուս քվոն բավարար չէ, ակնհայտ է, որ այնքան ժամանակ, քանի դեռ մենք կգտնվենք Այդպես մի իրավիճակում, երբ երկու երկրներ եւ այս պարագայում են գտնվում ենք ուրեմն Հայաստանում, ասեմ Հայաստանը, ուրեմն վտանգված են ուրեմն լարվածության ուրեմն սրման եւ հրադադարի ռեժիմի խախտման, բնականաբար իրավիճակը չի կարող
դյուրին դառնալ, པարզ դառնալ եւ բնականաբար ակնհայտ է, որ հարցը պետք է ուրեմն փորձել գտնել ամեն դեպքում դիվանագիտական ճանապարհով, ամեն դեպքում այնպիսի մի լուծում հայտնվի արձանքում, որը ընդունելի լինի երկու կողմերի համար։ Ես բնականաբար երևի թե նաեւ ինչ որ միտեղ նաեւ կոնցեսիաների, փոխսիջումների վրա հիմնված ես հասկանում եմ, դա երկար ուրեմն աշխատատար, մեծ աշխատատարություն պահանջող ուրեմն առաքելություն է։ Ասենք այդ թվում նաև համանախագահները, որոնք անընդհատ կապի մեջ են, երկուստեք լինում են եւ Երևանում եւ Բաքվում, եւ այստեղ եւս անգամ անդրադառնեմ իմ հանրապետության նախագահի պարոն Օլանդի ուրեմն խոսքերը եւ ասեց ուրեմն հանրապետության նախագահին Սերժ Սարգսյանին Pardon, monsieur le statu quo n'est pas tenable. Այսինքն վերջերս էլ ընդամենը մարտի 8-ին այդ կարծիքը հայտնեց, թե ուրեմն Հայաստանի Հանրապետության նախագահին այդ նույն բանը նաև ուղերձը փոխանցվեց նաև Ալիևին, status quo-ն չի կարող երկար պահպանվել։ Non seulement il n'est pas tenable parce qu'il est pas tenable sur le plan de la sécurité, չի բնականաբար որ պայթանվի, հենց թեկուզ անվտանգության տեսանկյունից Եվ երկրորդ երկու երկրներից ոչ մեկի համար շահեկան չէ ստատուս քվոյի այդ պահպանումը։ Բարի անդրադառնանք անցած շաբաթ Եվրամիության եւ Հայաստանի միջև նախաստորագրված փաստաթղթին Մենք արդեն գիտենք, որ այդ փաստաթուղթը տնտեսական առումով ոչ մի արտոնություն մեծ չի տալիս, ինչպիսի ակնկալիքներ մենք պետք է ունենանք այդ փաստաթղթից ստորագրվելու դեպքում բնականաբար։ Alors, effectivement, comme vous le dites, contrairement à un accord qui avait été négocié avant 2013, տարբերություն մինչև 2013 թվականը դրանից առաջ ուրեմն համաձայնագրի Բոլորովին վերջերս նախաստորագրված համաձայնագիրը չունի ուրեմն բնականաբար դրույթներ ուրեմն ոչ ազատ ուրեմն գոտու վերաբերյալ ոչ էլ ուրեմն հարկային ուրեմն ազատականացված ռեժիմի վերաբերյալ, բայց սա չի նշանակում, որ համաձայնագիրը Հայաստանի եւ Եվրամիության միջեւ, որ հույս ունեն բոլորովին շուտով արդեն կստորագրվի, չի նշանակում, որ այդ համաձայնագիրը նոր ամենևին էլ հավակնոտ չէ, ընդհակառակը։ Այն ընձեռում է համագործակցության բոլոր ամենատարաբնույթ համագործակցման հնարավորություններ ամենատարբեր ուղղություններով, տնտեսական, տեխնիկական, բայց ուրեմն այստեղ կարևոր է իհարկե տնտեսական ուրեմն դրույթները, կետերը, որոնք նպատակ ունեն հնարավորինս դյուրին դարձնել Եվրամիության եւ Հայաստանի միջև ուրեմն առևտրատնտեսական հարաբերությունները եւ առաջին հետա ինտելեկտուալ սեփականության պահպանում ֆիտոսանիտարական, անասնաբուժական նորմերի եւ այլն նորմերի պահպանում։ Եվ ուրեմն բնականաբար այստեղ մաքսային ուրեմն քաղաքականության առնչվող եւ մաքսային ուրեմն ինչ որ փոփոխությունների եւ թեթևացման առնչվող խնդիրներ որպես այդպես դրույթներ չկան այս պայմանագրի մեջ։ Հավանական համարում եք, որ Եվրասիական տնտեսական միության անդամ հանդիսացող Հայաստանը խնդիրներ չի ունենա Ռուսաստանի հետ, թե կարծում եք, որ սա եւս արդեն իսկ համաձայնեցված քայլ է Ռուսաստանի հետ։ Alors, d'abord, ce que je voudrais rappeler que կցանկանայի հիշեցնել ձեզ, որ երբ il a été décidé, l'Arménie a de manière souveraine Երբ Հայաստանը կայացրեց այդ ինքնիշխան որոշումը չստորագրել ասոցիացիան համաձայնագիրը Եվրամիության հետ 2013 թվականին, իդեպ Ֆրանսիան առաջինն էր Ֆրանսիան, որը պաշտպանեց ուրեմն լծվեց հատուկ այսպիսի մի մոտեցման ջատագով է եղավ նոր ուրեմն մի համաձայնագրի
ուրեմն շուրջ աշխատելու իմիջիայլոց այս գաղափարը սատարվեց բրյուսելյան շատ ուրեմն բարձրաստիճան պաշտոնյաների կողմից, որովհետև այդ համաձայնագիրը նոր ուրեմն ստեղծում է իրավաբանական շրջանակ բավականին ուժեղ եւ հավակնոտ, որը միտված է Հայաստան Եվրամիության մերձեցման գործընթացին։ Եվ հիմա ունենք նմանատիպ մի նոր համաձայնագիր, որը չի կարող մեզ գոհունակություն չպատճառել։ Հիմա չեմ կարծում, որ այն ուրեմն հակադրվի Հայաստանի անդամակցության հետ Եվրասիական տնտեսական ուրեմն միությանը անդամակցելով, որտեղ մենք ապրում ենք գլոբալացված մի աշխարհում, ամեն ինչ փոխվում է, բացառիկության ուրեմն մենաշնորհով ոչ մեկը օժտված չէ, ուրեմն կա մի առանձնահատուկ իդեպ բոլորի համար մի յուրահատկություն եւ ոչ միայն Հայաստանի համար, որպեսզի գիտեք ինչու՞մն է դկանու Հայաստանը միակ երկիրն է, որը ուրեմն ունի ուրեմն բավականին բացառիկ մի ուրեմն պայմանագիր Եվրամիության հետ, միևնույն ժամանակ անդամակցելով Եվրասիական տնտեսական ուրեմն համագործակցության միությանը։ Ինձ թվում է սա կարևոր, ինչ ասեմ, ծանրակշիռ առավելություն է, որ ունի Հայաստանը։ Մենք գիտենք, որ Երևանից Վրաստանը անցավ ազատ վիզայի ռեժիմին, ցնծություն էր Թբիլիսիում, Հայաստանը այս առումով վիզայի ազատականացման հարցով Հայաստանի առումով հարցը օրակարգի մեջ է, թե այլևս չէ։ Alors l'accord prévoit համաձայնագիրը, այսինքն անցնող շաբաթ նախաստորագրված համաձայնագիրը նախատեսում է այդուհանդերձ ուրեմն երկխոսություն հենց վիզայի ռեժիմի ազատականացման վերաբերյալ, ուրեմն հարցով զբաղվում են, մշակվում է այն, բայց ցանկանում եմ նաև հիշեցնել, որ անցյալ տարի ստորագրվեց մի պայմանագիր, համաձայնագիր, եթե կհաջեք, ուրեմն միգրացիաների վերաբերյալ գործընկերություն, որը հնարավորություն է ընձեռում որոշակի ուրեմն ոլորտի մարդկանց ավելի ուրեմն ջուրին ազատականացված վիզայի ռեժիմից օգտվելու։ Եթե չեմ սխալվում, Եվրամիությունը մեծ գումարներ է տրամադրել Հայաստանին 7 միլիոն եվրոյի սահմաններում, որպեսզի Հայաստանում նոր մակարդակի ընտրություններ լինեն ապահովության, վստահության մեխանիզմներով։ Եթե Հայաստանը չարդարացնի եվրոպական ընտանիքի սպասումները, արդյոք դրանից կտուժեն հայ-եվրոպական հարաբերությունները եւ բնականաբար առաջին հերթին այդ նախաստորագրված փաստաթուղթը։ Alors, ces élections sont évidemment ընտրությունները բնականաբար հիմնարար են, այսինքն մոտակա կիրակի օրը ակնկալվող ընտրությունները հիմնարար նշանակություն ունեն Հայաստանի համար եւ նաեւ ինչու՞ չէ Ֆրանսիայի համար, ճիշտ այնպես ինչպես միջազգային հանրության եւ Եվրամիության համար։ Այսինքն թե ինչ պիտի կատարվի ընդհանրապես կիրակի օրը Հայաստանում։ Ուրեմն հիմնարար է, որ ընտրողները վստահ լինեն եւ կարողանան ուրեմն գնալ քվեարկելու ուրեմն բնականաբար իրենց քաղաքական ուրեմն ինչ ասեմ խիղճը ոնց կթելադրի դիտակցում ավելի ճիշտ եւ այդ պատճառներով Եվրամիությունը որոշեց այսպեսի մի կարևոր ուրեմն մասնակցություն ցուցաբերել 7 միլիոն եվրո, դա նշանակալի գումար է։ Ուրեմն որպեսզի ներդրվեն վստահության այդպիսի մեխանիզմներ, ուրեմն որպեսզի ավելի տեսախցիկներ, ինքնությունը, պարզող սարքավորումներ, որպեսզի բացառվեն ճնշումները ընտրողների վրա, որպեսզի ընտրողը հնարավորինս ազատ կարողանան ընտրել իրենց թեկնածուին, սա շատ հիմնարար է ու կարևոր։ Այն ինչ ես ուզում եմ ասել, սա ավելի ընդհանուր առհասարակ,
démocratie. Շատ կարևոր է ժողովրդավարության մեջ de l'élection, le jour du scrutin. եւ դա ուրեմն Absolument central. ակնհայտ է դառնում նաեւ այն իրողությունը, որ ընտրության օրը շատ կարևոր է, վճռորոշ է, երբ կապը այսինքն քաղաքացու եւ քաղաքական դասի միջև կապը, այսինքն պատասխանատվության կապը, այսինքն որ ընտրյալը պատասխանատու է ուրեմն հանդեպ այն վստահության, որ իրեն տվել է ուրեմն ընտրողը, իսկ ընտրողն էլ իր հերթին պատասխանատվություն է կրում ընտրական ուրեմն գործընթացի նկատմամբ, սա քաղաքական ուրեմն գործընթացի նկատմամբ երկուստեք պատասխանատվությունն է, այսինքն որ ընտրողը, այսինքն ազգը ուրեմն կրողն է ինքնիշխանության, սուվերենության եւ այդ իր իշխանությունը լիազորում է, տալիս է ուրեմն ընտրյալին։ Ես հասկանում եմ, որ դա ուրեմն գործընթաց է, որ ուրեմն Հայաստանում ուրեմն գրանցում է ստանում, շատ եմ հանդիպում դրսում մարդկանց հետ, բոլորն էլ դա են ասում, բայց սա է հենց իմաստներից մեկը ուրեմն ժողովրդավարության ընդհանուր գիտակցումը պատասխանատվության ընտրվողի եւ ընտրողի, այսինքն ընտրողի եւ քաղաքական դասի միջև պատասխանատվության այդ հաստատման նկատմամբ ունեցած պատասխանատվությունը։ Ճշտող հարց անեմ նույն հարցին, իսկ դա կազդի, եթե հանկարծ մենք չկարողանանք արդարացնել Եվրոպայի հույսերը հարաբերությունների վրա եւ այդ փաստաթղթի ստորագրման վրա։ Si jamais les élections ne sont pas à la hauteur donc des attentes de l'Union européenne, ça risque d'avoir nous n'en sommes pas là, nous n'en sommes pas là. Nous nous mettons dans l'hypothèse où les choses se passeront bien et je sais qu'elles se passeront. Ուրեմն հիպոթետիկ տարբերակվեցնենք, որտեղ այդ պահին դեռ չենք հասել, ես պարզապես ասեմ, որ բանը դրան դեռ չի հարսել, մենք պարզապես ավելի վստահության ուրեմն տարբերակին մնանք հակված։ Իսկ իշխանության կողմից տեսնում եք պատրաստակամություն ժողովրդավարական արժեքները, այսպես ասենք, հիմնավորելու, մարդու իրավունքների պաշտպանության, կոռուպցիայի դեմ պայքարի, ինչու եմ ես դա ասում, որովհետև այս ընտրությունների ընթացքում նաև քիչ չէին տհաճ միջադեպերը, մենք դրան դեռ կանդրադառնանք, նաև հաց բերող անունով մարդու մահը շատ վատ անդրադարձ ունեցավ։ Il y a, oui, effectivement, des réformes qui sont en cours. Իհարկե, իսկապես կան բարեփոխումներ, որոնք ընթացքի մեջ են, եւ ես լիահույս եմ, ապավինում եմ այդ գործընթացին, հույս եմ տածում դրանց նկատմամբ։ Ես հասկանում եմ, որ դա բնականաբար բոլոր ուրեմն այդ ոլորտներում բարեփոխումներ անցկացնելը երկար ժամանակ պահանջող աշխատանք է, իսկ նկատի ունեմ մարդու իրավունքների ուրեմն պաշտպանություն, արդարադատություն, պայքար կոռուպցիայի դեմ, ուրեմն սրանք կարևոր նախապայմաններ են հասարակության մեջ վստահության մթնոլորտը ամրապնդելու համար։ Այդուհանդերձ դրանք աշխատատար եւ երկար ժամանակ պահանջող ուրեմն գործընթացներ են, բայց ինչպես դուք եք նշում, ուզում եմ ասել, որ իշխանությունները լիովին ներդրվել են այդ գործին, սա հստակ, սա պարզ է։ Բայց այստեղ խոսքը միայն իշխանությունների ներգրավվածությունը չի։ Ուրեմն այստեղ կարևոր է քաղաքացիական հասարակության եւ քաղաքացիների ուրեմն ներգրավվածությունը, որտեղ այստեղ եւս ուրեմն մեկ ուղղությամբ չի կարելի ընթանալ, այստեղ երկու ստեկ պետք է լինել։ Այսինքն հասարակությունը պետք է պատասխանատվություն կրի իր ուրեմն իրավունքների նկատմամբ։ Եվ այստեղ կարևոր է որ լինի քաղաքական գիտակցում եւ ինչ որ միտեղ պահանջկոտություն եւ ուրեմն ժողովրդավարական հասարակության սկզբունքներից մեկն է, ուրեմն նրանում է կայանում, որ ուրեմն սա կարևոր նախապայման է, ուրեմն։
Քաղաքացու իր կողմից իր ունեցած իշխանությունների ուրեմն նկատմամբ պահանջկոտությունը։ Այսինքն ուրեմն պահանջկոտություն բոլոր ատյաններից, բոլոր մակարդակներից, այսինքն ազգաբնակչությունը պետք է անպայման պահանջատեր լինի, պահանջկոտությամբ իր պահանջները դնի, որպեսզի սա է ժողովրդավարության զարգացման կարևոր նախապայմաններից նաև մեկը։ Ժողովուրդը այսօր նաև տեսնում է, թե քարոզարշավը ինչ լարված մթնոլորտում է անցնում, մի քանի տասնյակ արյունալի պատմությունների մասին համենայն դեպս մամուլը գրեց, նաև այս քարոզարշավի ընթացքում տեղի ունեցավ ձերբակալություն, Ռաֆի Օսկանյան Դաշինքի աջակից Սամվել Բաբայանի ձերբակալությունը, բոլորովին վերջերս հայտնի դարձավ, որ դպրոցների եւ մանկապարտեզների տնօրենները հավաքագրել են ցուցակներ հանրապետական կուսակցության համար, այսինքն բավականին այսպես աղմկոտ սկանդալային պատմություններ տեղի ունեցան։ Նախ ձեր արձագանքը կխնդրեի եւ արդյոք դուք ինքներդ հանդիպել եք այս ընթացքում եւ իշխանության եւ ընդդիմության ներկայացուցիչների հետ, իրենք ինչ են ձեզ պատմում իրենց տպավորություններից եւ ընտրությունների սպասումներից։ Oui, alors évidemment, nous suivons, comme je vous le disais, très minutieusement Մենք բավականին մանրազնին, մանրակրկիտ համակուշադրությամբ ընտրարշավը de tous ces événements. Բնականաբար ընթացքի մեջ բոլոր այդ բոլոր իրադարձությունների մասին, որոնց դուք հիմա որոնք դուք ակնարկեցիք։ Նախ նշեմ, որ ես մշտական կապի մեջ եմ լինի դա ուրեմն իշխանությունների հետ, թե քաղաքական ամենատարբեր ուրեմն ուղղությունների ներկայացուցիչների հետ եւ ուզում եմ ասել, որ ուրեմն երկխոսության մեջ մտնելու շնորհիվ է ուրեմն հասարակության ամենատարբեր ներկայացուցիչների հետ, որ մենք կկարողանանք որ մեզ օգնում է լավագույնս ընկալել։ Միակ լավագույն տարբերակը ուրեմն թե ազգաբնակչության եւ թե քաղաքական հասարակության, այդ թվում նաեւ քաղաքական ուրեմն ոլորտի բոլոր ուրեմն ներկայացուցիչների հետ երկխոսելու ճանապարհով սա լավագույնս պիտի կարողանանք մեր գործուն ուրեմն օժանդակությունը առանց որևիցե մեկի նկատմամբ նախապատվություն ունենալու բոլորի հետ երկխոսել։ Այս ճշտող հարց եւս, իսկ այս սկանդալային պատմությունների մեջ դուք խնդիր տեսնում եք, որ կարող են դրանք վատ ազդել ընտրությունների արդյունքների վրա։ Est-ce que ne pensez-vous pas que ces histoires, donc ces incidents, enfin les scandales, peuvent impacter donc négativement les élections? Je ne pense pas. Je ne pense pas. Il y a toujours. Regardez, penchez-vous sur le déroulement des campagnes électorales dans toutes les grandes démocraties occidentales. Արևմտյան ամենազարգացած երկրներում նմանատիպ ուրեմն հանգամանքներում ժամանակ միշտ էլ ինչ որ այդպիսի պատմություններ գլուխ են բարձրացնում դատական ուղղվածության, ոչ դատական ոլորտին առնչվող կարևորը ինչումն է, որպեսզի ընտրությունների օրը քվեարկելու լինի ուրեմն վստահություն եւ կատարյալ ազատություն, որպեսզի ընտրողը կարողանա իր ընտրությունը կատարել։ Ուրեմն արձարծված միջադեպերը կարող է ընտրողների վրա որևիցե տպավորություն թողեն, բայց որ դրանք հիմնարար ազդեցություն թողնեն ուրեմն ընտրության ընթացքի վրա չեմ կարծում։ Ֆրանսիան եւս ընտրությունների է պատրաստվում եւ սոցիալական հարցումները տարբեր Էմանուել Մակրոնի հաղթանակն են, այսպես ասած, կանխատեսում, հաջորդիվ թեպետ Մարի Լոպենը եւս առաջատարի դիրքերում է։ Ինչպես է կարծում ընտրությունների, Ֆրանսիայում ընտրությունների արդյունքները ինչ անդրադարձ կունենան հայ-ֆրանսիական հարաբերությունների վրա երկու թեկնածուներից մեկի կամ հաղթանակի դեպքում։ Alors,
Oui, effectivement, comme vous le dites, il y a Այո, quand même des այսպես élections դուք en եք France, ասում, des élections Ֆրանսիանել ուրեմն qui passionnent les շեմին է Français, qui sont un petit ընտրության peu իմիջիալոց կան atypiques dans le paysage. ուրեմն la manière dont ինչալոց elles se խանդավառված déroulent կարող dans են le լինել, paysage որտեղ այսօր dans հանդիպել ենք France. ոչ ուրեմն բնորոշ մի վիճակում D'une manière Ֆրանսիայում générale, vous posez la question donc, ընտրության հետ sur կապված les ընդհանուր առմամբ առհասարակ ուրեմն ինչ վերաբերում է հարաբերություններին ֆրանս-հայկական, հա D'une manière générale, vous savez que la diplomatie française est assez constante. Դուք գիտեք, որ ֆրանսիական դիվանագիտությունը իր ուրեմն հակված մշտականության Impactée par les ջատագովն է résultats des élections, même présidentielles, puisque généralement les եւ grandes orientations ուրեմն sont բնականաբար նրա վրա թողնում են կարող են թողնել ազդեցություններ, բայց ասեմ, որ ընդհանուր առմամբ այսպիսի ժանրակշիռ փոփոխություններ դիվանագիտությունը հազիվ թե ուրեմն կրի։ Ինչ վերաբերում է ֆրանս-հայկական հարաբերությունների, ասեմ, որ այնքան հուսալի են, խորը, վաղեմի են եւ հագեցած, որպեսզի quel que soit le résultat des élections françaises, անկախ ֆրանսիական ուրեմն ընտրությունների արդյունքից դրանք չշարունակվեն բարեկամության այդ ոլորտով։ Մյուս կողմից ձեր ուշադրությունն եմ հրավիրում հետևյալ ուրեմն հարցի վերաբերյալ բոլորովին վերջերս նուվել դարմենի ուրեմն ամսագիրը ուրեմն հարցում կատարեց։ Հարցը հետևյալն էր. Ինչտեղ է ուրեմն ինչտեղ են զբաղեցնում ֆրանսահայերը Ֆրանսիայում եւ հարաբերությունները ֆրանսիական ասեմ որ բոլորը ուրեմն համակարծիք էին կարծիք միահամուռ որ պետք է բնականաբար անպայման պահպանել հայ-ֆրանսիական հարաբերությունները ինչ վերաբերում է հայ-ֆրանսիական երկկողմ հարաբերություններին ամենևին դույզն իսկ կասկած չունեմ Շատ լավ, Ֆրանսիան Ռուսաստանից հետո երկրորդ ներդնողն է, ներդրումների առումով ամենամեծ ծավալն ունի Հայաստանում։ Հաշվի առնելով մեր կառավարության ներդրումներ անելու, այսպես ասած, տենչը եւ ցանկությունը, մենք կարող ենք ասել, որ Հայաստանի կառավարությունը այո, այդքան ջանքեր ծախսում է, որպեսզի կարողանա պահել ֆրանսիական ընկերություններին Հայաստանում, հաշվի առնելով նաեւ Carrefour-ի եւ Orange-ի ճակատագիրը Հայաստանում։ Alors, nous suivons évidemment parce que le développement des relations économiques entre la France et l'Arménie fait partie de nos տնտեսական հարաբերությունների զարգացմանը իդեպ իմ ուրեմն որդեգրած մոտեցման գերակայություններից մեկն է, եթե չասեմ ամենագերակա խնդիրը, այնքան ժամանակ ինչ ստանձնել եմ ուրեմն իմ գործառույթները։ Բայց եւ բնականաբար տեսնում եմ, որ ուրեմն Հայաստանի կառավարության որդեգրած բարեփոխումային այդ քաղաքականությունը իմիջիայլոց, որը վերաբերում է ամենատարբեր ոլորտներին, հարկային, մաքսային եւ այլ։ Ես ամենևին չեմ կասկածում, որ une fois que ces réformes seront որ հենց որ այդ բարեփոխումները արդեն իրականացվեն կյանքի կոչվեն le climat des affaires եւ երբ գործարար ուրեմն մթնոլորտը ավելի կհստակեցվի եւ այս առումով տեսնում ենք կառավարության այս ուղղությամբ ձեռնարկվող բոլոր ուրեմն ջանքերը չեմ կասկածում որ ֆրանսիական ձեռնարկությունները հետաքրքրություն կցուցաբերեն հայկական շուկայի նկատմամբ եւ ասեմ որ սա մեծիր մասամբ արդեն հենց այդպես է լինում է երբ Սարգսյանը նախագահ մարտի 8-ին Փարիզ կատարած այցի ընթացքում ելույթ ունեցավ MEDEF կազմակերպության ուրեմն ղեկավարների արչեւ այսինքն դա ֆրանսիական խոշորագույն ձեռնարկությունները համախմբող կարևոր կառույց է այստեղ ուրեմն կային մեծ թվով ձեռնարկություններ որոնք մեծ հետաքրքրություն էին ցուցաբերում Հայաստանի նկատմամբ եւ ոչ ուշ քան 3 երեկոյան ինքս ներկայ եմ գտնվել մի ֆրանսիական ուրեմն ձեռնարկության հիմնարկեքին մասնագիտացված է ախտահանող միջոցների ուրեմն մատակարարման մեջ մասնագիտացած ձեռնարկության մասին է խոսքը։ Ուզում եմ ասել, որ Հայաստանի նկատմամբ հետաքրքրություն կա, պետք է պարզապես շարունակել աշխատել ուղղված Հայաստանի բնականաբար գրավչությունը տնտեսական տեսանկյունից եւ առաջին հերթին արևմտյան ուրեմն
ուրեմն երկրների մոտ ավելի բարձրացնելու ուղղությամբ։ Շատ լավ, երբ մեր զրույցը կխնդրեի ավարտեինք մշակութային անդրադարձով, հատկապես անցած շաբաթ ֆրանկոֆոնիայի օրերի շրջանակում շատ հետաքրքիր ֆրանսիական ֆիլմեր դիտեցինք։ Ընդհանրապես ինչպես է գնահատում հայ-ֆրանսիական մշակութային մակարդակի, այսպես ասենք, հարաբերությունները։ Très bien. Tout s'est très bien passé, j'en suis Ամեն ինչ ravi. շատ լավ անցավ, ես իհարկե հիացած եմ։ Vous savez que Դուք tous գիտեք, les ans, որ ամեն տարի pour la quinzaine de la francophonie, ֆրանկոֆոնիայի 15-օրյակի ուրեմն առիթով, ուրեմն Հայաստանում Ֆրանսիայի դեսպանությունը, որը աշխատում է նաև սերտորեն, նաև արտգործնախարարության հետ, ինչու, որովհետև Հայաստանը ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության անդամ է, իսկ սա չի սահմանափակվում միայն սրանով, որտեղ համագործակցում ենք նաև այլ ուրեմն դեսպանատների հետ, Շվեյցարիա, Լիբանան, եւ յուրաքանչյուր տարի 10-օրյակը օժտում է որոշակի ուրեմն թեմատիկայով։ et thématique tournée vers l'avenir. Ասեմ թեմատիկա, որը ուրեմն դեպի ապագան ուղղված թեմաներ են։ Այս տարի խորագիրը թվային ուրեմն ոլորտներ, Économique et culturel, puisqu'il y a eu une բայց ոչ միայն դա, այլև կային ամենատարաբնույթ տեսակի ուրեմն հանդիպումներ, տնտեսական, մշակութային, բնականաբար հետո։ Ու անցկացրեցինք նաև Good France, Ֆրանսիայի համը, այդպիսի մի գաստրոնոմիական այսպիսի միջոցառում եւս, մասնակցությամբ նաև տեղական ռեստորանների հետ, բայց նախանշված էր եւ անցկացվեց նաև կինոյի նվիրված այսպիսի մի ուրեմն մասնաբաժին եւս եւ յուրաքանչյուր միջոցառում պսակվել է իսկապես շատ շոշափելի մեծ հաջողություններով։ Եվ իսկ ինչ վերաբերում է կինոյին, ֆրանսիական եւ ֆրանկոֆոն կինոյի, իմ մեծ գոհունակությունը առ այն, որ այն ծրագիրը, որի ուրեմն համաձայն ընտրվել էին այդ ֆիլմերը ցուցադրանքի համար, առաջին հերթին մշակութային զանազանություններ, բացումը ուրեմն ֆրանսիական մի կոմեդիայով, հետո ուրեմն ներգրաված է նաեւ Մալի արտադրության ուրեմն Տիմբուկտու ուրեմն ֆիլմը, հետո գլամուրային նույնիսկ մի թեմատիկա էր կար ֆիլմ ուրեմն նորաձևության աշխարհի կարկառուն դեմքեր ուրեմն դեմք Իվ Սեն Լորանին, հետո եւս կանադական մի ֆիլմ եւս, ասեմ, որ բոլոր ֆիլմերը շատ ջերմորեն ընդունվեցին հայ ուրեմն հանդիսատեսի կողմից։ Ես կարծում եմ, որ հանդիսատեսը հայ սպասում է նորությունների, նա այլևս չի ակնկալում այն կարծրատիպ դարձած կլիշեներին, սպասում է ակնկալիքը նորություններն են, այսինքն տեսնել նոր դինամիկայով, նոր ուրեմն զարգացումներով, եւ սա հենց այն մոտեցումն է, որ մենք պիտի փորձենք հետագայում եւս կենսագործել։ Շատ շնորհակալություն հարցազրույցի համար, ես հիշեցնեմ, զրուցում էինք Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Ժան-Ֆրանսուଆ Շարպանտիեի հետ։